Հարգելի գործընկերներ, անցնենք հարց ու պատասխանին, Պետրո Զարոկյան. Մինչև երկու րոպե, պարոն Զարոկյան. Կոռուպցիան քայքայի մեջ ժողովրդավարությունը ու արդարադատությունը, ու ամենավատը ազդում է ամենը խոցելի խավի վրա երեխաների անվտանգությունը և առողջությունը։ Ինչ եկել ենք մեկ տարի երես քաղաքապետան Թալանի հետ կենք բացահայտում։ Վերջերս հետ կպարզեց հերթական փաստը համակարգային կոռուպցիայի մասին պարոն Ավինյանի ղեկավարած ԱԱՆԻՖ-ում, որտեղ աշխատանքի էին ընդունվել անվտանգության 8 աշխատակից, որից 3 աղջիկներ էին, հիմնականում իրավապահ պաշտոնյաների հարազատներ, 540 000 դրամ աշխատավարձ մեր փողերով, և ամենահետաքրքիրը, ԱԱՆԻՖ-ի գրասենյակը գտնվում էր մի շենքում, որը արդեն ուներ օրական 24 ժամվա անվտանգություն շենքի կողմից։ Պարոն Ավինյան, գոնե այնպես աշխատանք ձևակերպեք, որ հավատայինք, օրինակ ձեր վարորդները, դուր բացողները, զոնտիկ բռնողները, չէ՞ որ դուք 86,000 դոլարի Մերսեդես եք գնել վերջերը, իսկ գիտեք Գլենդելում, Բեվերլի Հիլզում, ամենց հարուստ քաղաքը Լոս Անջելեսում ընդհանրապես մեքենաներ չունեն քաղաքապետները, վարորդները չունեն։ Ժողովրդավարություն երկրներում այսպիսի կոռուպցիայի բացահայտումների վրա վաղուց քրեական գործ կհարուցվեր այդ անձի դեմ և ոչ թե երևույթի վրա, ինչպես լինում է Հայաստանում։ Ժողովրդական երկրներում ղեկավար կուսակցությունը նույնիսկ չէր սպասի քրեական գործը և այդ պաշտոնին անմիջապես կհեռացներ։ Բայց այս երկրում ԿՊ-ի վերնախավը շաբաթը 1-2 անգամ հանդիպում են, նկարվում են, ծիծաղում են իրար հետ և տպավորություն է, որ թանաս փողերը ձեզ մեջ եք բաժանում։ Արդյունքում ինչ է լինում։ Սա մեր քաղաքի դպրոցի մարզադահլիճներն են, փոսերով, դուք նույնիսկ մեխերը չեք կարող հանեք դպրոցի դահլիճներից, անվտանգություն չեք կարող հանեք երեխեքի դահլիճներից, ընդամենը մի 102,000 դրամով դուք հաստիկներ եք, թարապետներ հաստիկներ ունեն, բանվորներ հաստիկ ունեք, գնաք մեր փոսերը լցրեք, անամոթներ, մեր փոսերը… Պարոն Զարոկյան, ձեր չափերը ճանաչեք, ձեր չափերը ճանաչեք, պարոն Զարոկյան, և ես ձեզ անում եմ նկատողություն, մի րոպե, ես ձեզ անում եմ նկատողություն մեկ, դուք ավարտվեց ձեր ժամանակն էլ, դուք հնարավորություն էլ չեք ունենալու խոսելու, պարոն Զարոկյան։ Երեխաների, լավ, պարոն Բարխուդարյան, մի րոպե, չենք արձագանքում, ինչքան էլ, որ դատարկաբանությանը երբեք չի կարելի արձագանքել, դատարկ փուչ խոսքերին չի կարելի արձագանքել, հետևապես ուրեմ քոչի, ձերա դուրս եկեք սենյակից, դուրս եկեք, պարոն Զարոկյան, երեխաների անվտանգությունից ելնելով ձեր նման անձանց դպրոցներ չենք կարող թույլ տալ մտնել։ Չէ, պարոն Բարխուդարյան, հանգիստ, ասում եմ, մի արձագանք եք, ժողովուրդ ջան, սա պարոն Զարոկյանին թվում է ինքը իրա տունն է, այստեղ էլ մոտակայքում երևի իրա կինն է կանգնած, որ ու մտածում է կարող է անպատիժ դուրս գա սրանից, պարոն Զարոկյանին կարծում եմ օգնության կարիք կա լուրջ, վերջ, չենք արձագանքում, ժողովուրդ ջան, չենք արձագանքում, հանգիստ պարոն Բարխուդարյան, հանգիստ, երևանցիները որոշել են, որ պարոն Զարոկյանի նման մարդիկ էլ պետք ալինեն, ստիպված պետք է հանդուրժենք, հանգիստ, հարգելի գործընկերներ, վերադարձանք մեր տեղերը, միատ հանգիստ, ժորջան, հանգստացանք, վերադարձանք մեր տեղերը։
Ես այնու ամենայնիվ կարձագանք եմ, ուրեմն պարոն Զարուկյան մի քանի բան բարձրացնեց, չգիտեմ զոնցիկ բռնող, անվտանգության աշխատակից, չգիտեմ ինչ, ես ուզում եմ հատուկ տեղեկացնել բոլորին, ով չգիտի, ես չունեմ անվտանգության աշխատակից, ես զոնցիկ բռնող չունեմ եւ առհասարակ շատ հաճախ Երևան քաղաքում քայլում եմ մենակ կամ ընկերներիս հետ եւ ավտոնել ավտոմեքենան էլ անձամբ եմ հիմնականում վարում։ Շնորհակալություն, Հայկ Միրզոյան։ Շնորհակալություն, ավականու ամբյոնը առհասարակ շատ ավելի լավ կլինի, որ